Ջիվանաբրահամյան խորհրդային տարիներին ծառայել է Աֆղանստանում, այնտեղից վերադարձել արիության մեդալով եւ սպայի կոչումով։ 1989 թվականներ սկսվել էին առաջին բախումները։ Աբրահամյանը ստեղծում է կամավորական ջոկատ, որի հիման վրա 1 տարի անց ձևավորվում է հատուկ գնդի առաջին գումարտակի առաջին վաշտը։ Աբրահամյանը նշանակվում է վաշտի հրամանատար։ Սա տորնան գիտես էտի ասելովա իրար հետ ինքը գրանատը լսում էր, բան չունեի, սուրկուտ չունեի, լուսի հատիկները քերում ինք, այ իմ տղայ հետ ծարկում ինք, պեջատում ինք գրանատը, գիշեր 20 հատ, 30 հատ, 40 հատ, 50 հատ լսում ինք։ Նոյեմբերյանում Երասխում Կապանում մասնակցելով ռազմական գործողությունների, Ջիվան Աբրահամյանի վաշտը մարտական մկրտություն է ստանում Պարավաքարի գործողության ժամանակ, երբ հրամանատարի կազմակերպած անակնկալ ու կայծակնային հարվածից հետո ադրբեջանցիները երկար ժամանակ չեն համարձակվում գնդակոծել հայկական գյուղերը։ Պարավաքարից հետո Աբրահամյանը կազմակերպում է ինքնապաշտպանական այլ գործողություններ ևս՝ Վարդենիսում, Գորիսում, Սիսիանում։ 1991 թվականի ամռանը Աբրահամյանի վաշտը ուղարկվում է Շահումյան, որտեղ իրավիճակ նոր հասական էր։ Շահումյանի եկ իր լուծը, երբ տրակուսները, կրակոսները սկսվել է, ես այդ վախի մնացել ենք վերիշի են, այդ ոտքո, այդ ցավեր զբռնած, այդտեղ նոր ավտոյը վերել են ստեղ։ Առաջին վաշտը Շահումյանն է հասնում Բուզլուխի եւ Մանաշիդի անկումից հետո։ Ուղաթիռը իջնում է Գյուլիստանում, այնտեղից մինչև Էրքեչ վաշտն անցնում է ոտքով։ Ուժերն անհավասար էին, ադրբեջանցիների կողմից առաջին գծում կռվում էին խորհրդային բանակի եւ միլիցիայի ստորաբաժանումները։ Այդուհանդերձ հայ հրամանատարները որոշում են ամեն գնով պաշտպանել Վերին Շենը։ Արա սա տեխնիկա է ձենագալի մատիկա։ Երկու տասնյակ մարտիկներով Ջիվան Աբրահամյանին հաջողվում է անել անհնարինը՝ ետ մղել ծանր զրահատեխնիկաներով եւ ուղաթիռներով գրոհող թշնամուն։ Անտարում կապել է դել կարը դնային կպեին։ Չէ, վապե, վանիք չէ, մետ տղեն ով է ստեղ։ Իրով է, գնացել այդ։ Ոզդուխ, ոզդուխ։ Ստրելակ կրակող, ստրելակ կրակող, ուր ես։ Չկարողանալով դեսանտ իջեցնել եւ ունենալով մարդկային ու տեխնիկական մեծ կորուստներ, թշնամին նահանջում է։ Հայաստանի ազգային հերոս Ջիվան Աբրահամյանը կյանքի գնով կարողանում է պահել Վերին Շենը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։